Սոցիալական ցանցերում այսօր տեղեկություն էր տարածվել, թե Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի որդիներից մեկը, Հայկ Սարգսյանը, ունի ոչ ավանդական կողմնորոշում, ամուսնացած է տղամարդու հետ, որի անունը Ֆարիս է։ Անգամ նրանց համատեղ լուսանկարներն է տարածվել։ Հրապարակը պարզաբանում է խնդրել այս կապակցությամբ նախագահի ընտանիքից։ Թերթին դրամադրել են անձամբ նախագահի որդու Հայկ Սարգսյանի պարզաբանումը, որտեղ նա հերքում է, որ տղամարդու հետ է ամուսնացել։ Անկեղծ ասած, զարմացած եմ այդ հրապարակման անհեթեթության և դրա հեղինակների մտության ու փոքրոգության աստիճանից։ Տեխնոլոգիաներն իհարկե հնարավորություն են տալիս ցանկացած լուսանկար մակագրել ըստ ցանկության, ինչպես եւ վարվել են ձեր նշած հրապարակման հեղինակները եւ նրանց անազնիվ դիրիժորները, ունենալով ամենաստոր նպատակները։ Միանգամից հիասթափեցնեմ, իմ ընտրյալը հայուհի է, ավանդական հայկական ընտանիքից փոխանցել եմ Հայկ Սարգսյանը։